Եթե Քոչարյանը չմասնակցի ընտրություններին, ընդդիմությունը կհաղթի Փաշինյանին։ Իմ կարծիքով, եթե չմասնակցի, ամենալավն է։ Իսկ հետո ընդդիմությունը ում եք հաշվի առնում, ես չգիտեմ ով է ընդդիմությունը այդ Դե դեպքում։ խորհրդարանական, արտախորհրդարանական ընդդիմություն։ Չեմ կարծում։ Չնայած ցանկալի է, որ եվրոպական ուղղվածության ընդդիմությունը հաղթի։ Դժվար է ասել, գիտեք, շատ դժվար է։ Հիմա անեց խառնը, բայց ինձ թվում է Փաշինյանը կհաղթի։ Կարող է հաղթել, ինչ ասեմ, կախված է մեծամասնական ուժերից։ Вообще сейчас трудно. Не понимаешь вообще, что происходит. Это наша действительность. Չէ, քաղաքական պրոգնոզներ չեմ կարող անեմ։ Չէ։ Անպայման։ Խանգարում է այսինքն Քոչարյանը։ Այո, ինքը խանգարում է ու ինքը պետք է չդներ է։ Որ ժողովուրդը կգնա իրան ընտրելու, ոչ մեկ։ Իմ կարծիքն է, չգիտեմ։ Ես Նիկոլին եմ ընտրելու, բացահայտ ասում եմ։ Եթե ինքը պատերազմ հաղթել է, չի հաղթել, իրանց պատճառով էր, իրանց։ Ես չեմ գիտեմ, ես ջան, ես ստուդիա չեմ հասկանում։ Չէ։ Ինչ է կարծում ոչ։ Քոչարյան ուրիշ մարդ է լրիվ։ Հաղթող մարդ է նա։ Այսինքն իր մասնակցությունը կնպաստի, որ Փաշինյանը։ Անպայման։ Ես հույս ունեմ։ Չէ, լսեք, դրա անունը չտաք այդ մարդասպանի, անհարմար է, ամոթ է, բավական է։